Յանդեքս տաքսիի տնօրենը Մոսկվայից Երևան է ժամանել 1 օրով տնտեսական մրցակցության պաշտպանության հանձնաժողովը նրանց մեղադրում է հակամրցակցային գործունեության մեջ։ Սակագները շուկայականից ցածր են, Տիգրան Խուդավերդյանը եկել է, որ անձամբ բացատրի, թե ինչու է այդպես։ Հիմնական սակագինը Երևանում 200 դրամ է առաջին 2 կիլոմետրերի համար, հետո ամեն կիլոմետրի համար 100 դրամ։ Սա պայմանավորված է մի քանի գործոններով։ Տիգրան Խուդավերդյանը սկսում է թվարկել, նախ ամեն ինչ անում են էլեկտրոնային հարթակում, մարդկային աշխատուշ գրեթե չեն օգտագործում։ Մյուս կողմից էլ Yandex նավիգացիան օգնում է շրջանցել խցանումները։ Այս ամենն իհարկե ազդում է սակագնի վրա, բայց տնտեսական մրցակցության պաշտպանության հանձնաժողովին չես համոզի մրցակցությունն անարդար է։ Հանձնաժողովը որոշում է կայացրել այս փուլում ընկերությանը տալ զգուշացում։ Իրան Խուդավերդյանն ընդունում է, հավասար մրցակցության որոշ կետեր խախտել էին, արդեն ուղղել են։ Մինչև այս Yandex Taxi-ն յուրաքանչյուր պատվերի համար վարորդներին վճարում էր 400 դրամ, անկախ ստացած եկամտից։ Տնտեսական մրցակցության հանձնաժողովի հետ խորհրդակցելուց հետո վերացրել են այդ վճարը։ Հիմա վարորդին վճարում է միայն ուղևորը։ Ավելին, Yandex-ը պատրաստվում է արտոնագիր ստանալ, այլ ընտրանքային լիցենզավորման փաթեթ առաջարկով կներկայանա տրանսպորտի նախարարություն։ Ամեն ուղևորափոխադրման գումարից պատրաստ են 3 կամ 2% էլեկտրոնային եղանակով վճարել պետ բյուջե, առանց փաստաթղթեր ձևակերպելու և բյուրոկրատական քաշքշուկի։ Տնտեսական մրցակցության պաշտպանության հանձնաժողովն էլ իր հերթին օրենսդրական փոփոխությունների փաթեթով կգնա տրանսպորտի նախարարություն։ Ոչ միայն Yandex Taxi-ին, այլև էլեկտրոնային հարթակում գործող բոլոր տաքսի ծառայություններին լիցենզավորելու համար։ Նելի Հարությունյան, Արմեն Շահոյան, ժամը լրատվական։